Արդյոք Հենրիխ Մխիթարյանը կվերադառնա Հայաստանի հավաքական։ Արդյոք Գանձասար ԲԿՄԱ խաղին մենք կտեսնենք լեփ-լեցուն տրիբունաներ։ Եւ արդյոք Աբրահամ Խաշմանյանը նորից կգլխավորի ֆուտբոլային ակումբ Ալաշկերտը, դա մենք կիմանանք ոչ այս հաղորդման շրջանակում։ Մեր հյուրն է Սենիկ Կարապողոսյան։ Առաջին հիշողությունը Ջորկաևի մասին։ Ջորկաևի հետ նամակագրական կապի մեջ եմ եղել։ Բառից բուն իմաստով նամակագրություն։ Նամակագրություն բառից բուն իմաստով։ Ջորկաևը տեղից վեր կացավ իմ անունն էր բարձրաձայնելով՝ Ուի Սենիկ, Ուի Սենիկ, Ուի Կարապողոսյան։ Ոնց առաջացավ սերը Բարսելոնայի հանդեպ։ Առանց չափազանցելու Մեսսի մեքենայով ենք գնացել տվյալ նկարահանմանը, սպիտակ Քիոթով, ինքը ղեկին, ակումբի մենեջերներից մեկը կողքը նստած, Լատինական Ամերիկայից է։ Ես B սերիայում խաղացել եմ։ Ոսկե գնդակ հաղթել եմ, եվրոպացի եմ։ Տոտի թե Դել Պիերո։ Տոտի։ Տոտի թե Ինձագի։ Տոտի։ Տոմսերը, այսպես ասեմ, ձեռքի վրա սկսում է 1200 եվրոյից մինչև 3500 եվրո։ Վերավաճառք, այսինքն այնտեղ։ Վերավաճառք։ 3-2-1։ Բարսելոնա։ Գվարդիոլա։ Խմբային տուրերի ժամանակ նաև Ստոիչկովի հետ էլ ենք հանդիպում ունեցել։ Ցույց տվեցի, թե քանի անգամ ենք մենք իրար հետ հանդիպել։ Սա Երևանում, սա այստեղ, սա այնտեղ։ Ասեց, մենք իրար հետ ավելի շատ նկար ունենք, քան ես ու կինս։